Արնվա հետաքրքիր է նա, որ միակ մարդու մեքենայով թույլ եմ տվել, որ ներս մտնի, ինքն է եղել ու այն բանի մոտից։ Ասենք երեսպաշտություն ու սուտն էլ իր չափ ու սահմանը պետք ունենա, էլի։ Լավ, լքեք դահլիճը։ Աֆաման։ Հազար ներողություն, հարգելի պատգամավորներ, հարգելի հեռուստադիտողներ, չեն հանդարտվում։ Երեկվա հարցակումը ոստիկանների վրա անտեսում են, ասում են, գիտեք ինչ չեք թողել ներս մտնենք, այսինքն այդ ընթացքի քարեր են շպրտում ոստիկանների վրա, հարցակվում են, մի խոսքով, խնդրեմ պարոն Կոնջերան, համեցեք։